Եվրոպական մի շարք երկրներ նոր կոշտ միջոցներ են ձեռնարկում կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով։ Չեխիայում, որտեղ փարակվածների թիվը ավելի քան 100 է, արտակարգ դրություն է մցվել։ Գերմանիայի եւ Ավստրիայի հետ սահմաններին հսկողություն է սահմանվել։ Չեղարկվել է միջազգային երկաթուղային հաղորդակցությունը։ 15 երկրների քաղաքացիների մուտքը արգելված է։ Արգելվում են նաև 3 տասնյակից ավելի անձանց մասնակցությամբ միջոցառումները։ Առաջիկայում նախատեսվում է փակել ժամանցային և մշակութային վայրերը, սահմանափակվել են նաև ռեստորանների աշխատանքային ժամերը, ավելի վաղ այս շաբաթ փակվել են նաև բոլոր դպրոցները։ Սլովակիան իր հերթին արգելել է արտասահմանցիների մուտքը երկիր, բացառությամբ կեցության իրավունք ունեցող անձանց կփակվեն դպրոցները, օդանավակայանները, ռեստորանները։ Կորոնավիրուսը տարածվում է Եվրոպայի գրեթե բոլոր երկրներում, դեռևս հաստատված դեպքեր չկան միայն Չեռնոգորիայում, Իսպանիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում վարակվածների թիվը հասնում է 1000 Եվրամիության մյուս երկրներում 100-ավոր։ Ամենակոշտ միջոցներն է ձեռնարկել Իտալիան, որտեղ ամենածանր կացությունն է, կարանտին է սահմանված գրեթե երկրով մեկ։ Մեծ Բրիտանիայի իշխանությունները ևս լրացուցիչ քայլեր են փորձում ձեռնարկել կորոնավիրուսի տարածման դեմ։ Վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, որ վարակը նոր փուլ է թևակոխում դանդաղ տարածման։ Թագավորությունում վարակակիրների թիվը մոտ 600 է, 10 մարդ արդեն մահացել է։ Բրիտանական կառավարության կանխատեսումներով երկրում վարակվածների թիվը կարող է հասնել 5-ից 10 հազարի։ This is the worst public health crisis for a generation. Some people compare it to Սա մեր սերնդի ամենածանր ճգնաժամն է առողջապահության ոլորտում, հայտարարել է Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը։ Լոնդոնն այժմ քննարկում է բոլոր զանգվածային եւ մարզական միջոցառումների չեղարկումը։ Դպրոցներն առայժմ չեն փակվել, սակայն կառավարությունը կարող է դիմել այդ քայլին, եթե վարակի օջախների հայտ գան։ Ի դեպ, վերջին օրերին Մեծ Բրիտանիայից վերադարձած Կանադայի վարչապետի կնոջ մոտ կորոնավիրուսի ախտանիշներ են հայտ եկել։ Իր հերթին վարչապետ Ջասթին Թրյուդոն ինքնամեկուսացվել է, թե բողոքներ չունի, բայց նա խնդրում է տնից աշխատել։ Այս մասին հայտարարել է Կանադայի վարչապետի մամուլի ծառայությունը։ Ֆրանսիայում, ինչպես եւ ակնկալվում էր, դատելով վարակի տարածման տեմպերից, կառավարությունը դիմում է կոշտ միջոցների։ Cette épidémie qui affecte tous les continents Իֆրական հաստատությունները չեղարկվում են առաջիկա հանգստյան օրերին նախատեսված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Երեկոյան այս մասին հայտարարել է նախագահ Էմանյուել Մակրոնը։ Ֆրանսիայում կորոնավիրուսի հետևանքով զոհերի թիվը ավելի քան 60 է, վարակված է շուրջ 2880 մարդ։ Իրանում, որը կորոնավիրուսի տարածման ամենամեծ օջախն է Չինաստանից եւ Իտալիայից հետո, վարակվածների թիվն անցել է 10000-ը, զոհվել է շուրջ 430 մարդ, վարակվել են տասնյակ պատգամավորներ, կառավարության բարձրաստիճան պաշտոնյաներ, այդ թվում երկրի փոխնախագահը, առողջապահության փոխնախարարը, նախորդին էլ հաղորդվեց, որ կորոնավիրուսով վարակվել է Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խոմենեի խորհրդական Ալի Ակբարը։